Բարոս երեխան երեխանյան ջան, եկեք վերջացնենք արդեն մեր երրորդ ենթակետով ամուսնության արժեքը աստծո խոսքում։ Ինչի առաջացավ այս ընդհանուր ենթակետների այս թեմայի շուրջ խոսքը, որովհետև հարցերը շատ էին, երբ կարա քրիստոնյան բաժանվի, ինչ պատճառներով կարա բաժանվի, եւ հենց եթե ուշադիրեիք Մատթեոս 19-րդ գլխում այնպեսի հատված ընտրեցինք, որտեղ հենց Քրիստոսին այս հարցն են տալի. Արդյոք արժան է ամեն պատճառով մարդը բաժանվի, բայց այստեղ Քրիստոսը չի պատասխանում այդ հարցին, այլ Քրիստոսը տանում է սկզբնական Աստծո հիմքին ամուսնության, այսինքն ստեղծագործության օղակներում, որը ամբողջական կապված է կամ հիմքում ունի Աստծո փառքը, Աստծո արքայությունը, որ Աստծո փառքի հայտնությունն է, ֆիզիոլոգիական ակտն արդեն։ Այս առումով Քրիստոս անմիջապես ուղղում է նրանց ուշադրությունը սրա վրա։ Այսինքն կարծես թե Քրիստոսը նրանց պատասխանում է, եթե դուք չեք հասկացել Աստծո նպատակները, այդ հարցը ձեր մոտ կծակի։ Եթե դուք չեք հասկացել ամուսնությունը Աստծո ստեղծագործության օղակներում, ինչ իմաստ ունի Աստծո ամուսնությունը Աստծո ստեղծագործության օղակներում, ձեր մոտ այս հարցը կառաջանա, թե ամեն պատճառով կամ ինչ պատճառով կարելի է բաժանվել։ Եվ այստեղ մենք անդրադարձանք 1-ից մինչև 6 համարները, եկեք շարունակենք։ Եթե հիշում եք, մենք անդրադարձանք, որ իմաստը ամուսնության այն հարաբերությունն է, հարաբերությունն է, որ ամբողջացնում այս հարել ընկալումը, դաբակ, մենք մի քիչ հետո կանադարանք ես բարին, եւ մենք տեսանք միությունը այն պարզապես այնպես չի, որ մարդիկ իրար կողք են կամ մեկ սենյակում են ապրում, միությունը այս մասին չի, եւ հենց աստվածաշնչյան սկզբունքը, որ Քրիստոսը տանում է հենց առաջնային սկզբունքներին, մենք տեսնում ենք, որ Քրիստոսը շեշտակի է անում, որ մարդու համար մի հարմար օգնական ստեղծողը Աստված ինքն է, այսինքն Աստված է որոշում, որ մենակ մարդը այն նպատակի համար, ինչի համար ստեղծված է, լավ չի, եւ Աստված է որոշում, որ մարդը ունենա իրեն հավասար մեկը, որի վրա կարտահայտվի հարաբերությունը, մոտեցումը, որով կփառավորվի Աստված, այսինքն այն պատկերը եւ նմանությունը, որ Աստված ցանկանում է տեսնի մարդու էության մեջ, այն երկու հոգու բաղադրիչով է ամբողջանում, այսինքն եթե չկա մեկը, ում հետ անձը կարա հարաբերվի հավասարը հավասարի, չի երևում այդ անձի կյանքում ոչ շնորհքը Աստծուց դրված, ոչ նրա ողորմությունը Աստծուց ստացած, այսինքն այստեղ շատ կարևոր է այս հարաբերության մեջ է, որ Աստված փառավորում է, սա կարևոր է, որ մենք հասկանանք, որ ամուսնությունը մի բան է, որով մենք Աստծուն փառավորում ենք, շատերը սա չունեն, դրա համար ամուսնությունը նկատում են մի բան, որով իրենք իրենց են փառավորում, այսինքն ամուսնությունը օգտագործում են իրենց անձնական նպատակների համար, այստեղ չեն հասկացել, որ ամուսնությունը Աստծո անձնական նպատակն է, տրված մարդու որպես պարգև։ Այս առումով մենք անդրադարձանք այս միության մեջ առաջի մի քանի ոլորտներ, կար որ ասեցի միության, առաջինը մենք անդրադարձանք հոգևոր ընդհանրացում, ընդհանրացումի նկատմամբ միություն, որով ընդհանուր եք դառնում դուք հոգևորապես, այստեղ Աստծուն ճանաչելու եւ նրան երկրպագելու մեջ ընդհանրացման մասին է խոսքը, այսինքն շատ կարեւոր է, որ հավատացյալները, ամուսինները, մենք խոսում ենք հիմա հավատացյալների մասին, հավատացյալները կարողանան ընկալել, որ առաջնային է, որ ամեն մեկը դիմացինին ճանաչի, ինչպիսի հարաբերություն ունի այդ անձը Աստծո հետ, այսինքն կինը պետք է հետաքրքրված լինի իր ամուսնու հարաբերությունով Աստծո հետ, եւ ամուսինը կնոջ հարաբերություն, այսինքն հոգեվոր վիճակը, այսա նշանակում է Աստծուն ճանաչելու մեջ եւ նրան երկրպագելու մեջ միանան, ընդհանրում դառնան, այսինքն մեր Աստծուն երկրպագելը մեկ անձից բխի, այսինքն մեկ հոգեվոր ընդհանրականությունից բխի, այս աստիճանի պետքա մեկանային, այսինքն ձեր Աստծո հետ հարաբերությունը պետքա դառնար մեկ, սա շատ կարևոր է, այսինքն ոչ թե դու առանձին մի հարաբերություն ունենա իր Աստծո հետ, քո ամուսին առանձին կամ ամուսին առանձին կինը առանձին, այլ ընդհանրանար ձեր հարաբերությունը Աստծո հետ, դուք իրար հետ գայիք Աստծո առաջ, սա է ուզում Աստված, այսինքն այս ընդհանուր հոգևոր ընդհանրությունը, հոգևոր միության, այսա պրոցես էր, որ պիտի կատարվեր, առաջին մենք նայեցինք հոգևոր ոլորտում մարդ, որտեղ մարդը ոչ միայն հոգևոր է, այլ նաև բանական է, մտավոր դաշտում, մտավոր հարաբերության մեջ նույնպես ընդհանրություն կա, տեսեք սրանք շատ կարևոր է, պետք է ճիշտ հասկանանք, հոգևոր դաշտը այն միանգամից ասոցացվում է Աստծո հետ հարաբերության, այսինքն Աստծո հետ ունեցած հարաբերության մեջ դուք պետք է մեկ լինեք երկուսով, սա պետք է պրոցես, որ ընթանա, սա մի ամբողջ ընթացք է, որ դուք պետք է ձեր բոլոր ջանքերը դնեք, որպեսզի սա ձեր կյանքում ստանաք, ստեղծվի սա, դուք պետք է ստեղծագործ լինեք այս առումով,
Մյուսը կարևորը որ մենք նենք, այսինքն եթե սա Աստծուն ճանաչելու նրան երկրորդ փագելու մեջ էր արդեն կիսվել Աստված ճանաչությունով հարաբերություն ընդհանուր հոգևոր պայքարի մեջ իրար հետ օգնել, այսինքն եթե ձեր կյանքում կա իհարկե դա Աստծո առաջա մեղքի դեմ պայքար, սա պետք է նույնպես դուք իրար հետ կիսվեք, որտեղ ձեր կինն էլ ունի մեղքի դեմ պայքար, դուք էլ ունեք։ Ներողություն կլինի, որ ներողություն, որ ես միշտ ասում եմ ձեր կինը կամ դուք, այստեղ կարծես թե տղամարդու տեսանկյունից եմ խոսում, բայց միանշանակի իմացեք, որ սա վերաբերում է և տղամարդուն, և կնոջը, նրանք հավասար են։ Նրանք միայն զանազան են տարբեր ֆունկցիոնալ դերերով, բայց որպես Աստծո պատկերով ստեղծված էակներ, նրանք նույնն են, նույն հավասարազոր անձերն են։ Այսինքն մենք բոլորս Աստծո պատկերով ստեղծված ենք որպես մարդ, բայց ընտանիք հասկաց ության մեջ ամուսնական օղակներում Աստծուց արդեն մենք ունենք ֆունկցիոնալ դերեր, մեկը առաջնորդող, մեկը Աստծո իշխանությունը ներկայացնող, ոչ թե իրանձնական, այլ Աստծո իշխանությունը ներկայացնող, որ ամբողջանում է հոգատարությամբ, պաշտպանելով, առաջնորդելով, ուղելով, շտկելով, այլ Աստծո ստեղծած Աստծո իշխանությունը արտահայտող, ոչ թե իրանձնական, այլ ինչ ուզեմ ասեմ պիտի անես, սրա մասին չի խոսքը։ Այսինքն եւ ֆունկցիոնալ դերը, մեկը առաջնորդող, մեկը օգնական առաջնորդողի։ Սերներս նաեւ շատ կարեւոր է, քանի որ մենք խոսում ենք մեղքի դեմ պայքարի մասին, սա նույնպես հոգեւոր ոլորտում է մեր, որտեղ մեղքը Աստծո առաջա։ Եվ այստեղ նույնպես ամուսինները պետք է այս հոգեւոր ոլորտի ընդհանրական միության մեջ նույնպես պետք է կարողանային մեկը մյուսին քաջալելեին, քաջալել ոչ թե ծաղրել մեկը մյուսին։ Շատ անգամ մարդիկ լսում են մեկը մյուսի հոգեւոր վիճակը, հոգեւոր չի, բայց գիտես այդ հոգեւոր չլինելը քո խնդիրն է, դու պիտի ներդրվես, որպեսզի նա հոգեւոր լինի, այսինքն նրա հոգեւոր հարաբերությունը Աստծո հետ, նրա հոգեւոր հասակը քո բաժինն է, դու պիտի դրա մեջ ներդրվես կոմպրոմիսներով, պիտի ամբողջական քո շինությունը, այսինքն քո կյանքի մղվածությունը, ջանքը, ամեն ինչ ուշադրության կենտրոնը պիտի լինի քո կնոջ հոգևոր վիճակը։ Դու նա պետք է բարձրացնես հոգևոր վիճակը, այսինքն Աստված ճանաչության մեջ բերես, եւ սա Աստված քեզ կտա իմաստություն ինչ կերպերով անես, այսինքն շատ տեղեր պետք է լինի, որ պիտի դու լուր կմնաս, շատ տեղեր դու պարագաների մեջ կխոսես այնտեղ, որտեղ նա հասանելի կլինի ընկալելու ու բռնելու, այսինքն սա շատ կարեւոր է, այսինքն մենք պետք է ներդրվենք մեկս մյուսի հոգևոր շինության մեջ, կամ Աստծո հետ հարաբերության, նրան ճանաչելու եւ նրա առաջ նրան երկրպագելու մեջ պետք է ընթանանք, սա հոգևոր մեր ոլորտ է։ Երկրորդը մտավոր ընդհանրությունը, մեր բանական հասկացողություն, որտեղ մենք ոչ միայն հոգևոր էակներ ենք, այլ նաև բանական էակներ, մենք ունենք մտածելակերպ եւ ունենք հասկացողություն, այս հասկացողության դաշտում նույնպես մենք պետք է ջանքանենք, որպեսզի մենք տեսեք, այս միություն հասկացողությունը, հարել դաբակ հասկացողությունը մեր կյանքի բոլոր ոլորտներ տա, որտեղ մարդը ինչ բաղադրիչներ որ ունի, հոգևոր մենք ունենք հոգևոր դաշտ ոլորտ, մենք ունենք մտավոր բանական դաշտ, մենք ունենք զգացմունքային դաշտ, մենք ունենք ֆիզիոլոգիական դաշտ, այս բոլոր դաշտերում պիտի կատարվի մեր միությունը։ Բանական դաշտում կյանքի հանդեպ ունեցած մեր տեսանկյունի ընդհանրացումը պիտի լինի։ Մենք տարբեր մարդիկ ենք, տեսեք հենց այստեղ է խնդիրը, որ Աստված հատուկ մեզ տարբեր է ստեղծել, տարբեր ֆիզիոլոգիական հատկություններով, մտածելակերպի ունակություններով, եւ այստեղ է, որ Աստված ասում է, դե հիմա ներդրվեք իրար, եւ հիմա միացեք այդ պրոցեսը, Աստված ուրախանում է այդ պրոցեսի մեջ, Աստված փառավորում է, երբ որ տեսնում է իր հատկությունը մարդուն տրված, դրվում է այդ պրոցեսի մեջ, Աստված այստեղ տեսնում է իրան, այ այստեղ է, որ Աստված փառավորվում է, սա կարևոր է մենք հասկանանք։ Ուրեմն կյանքի հանդեպ ունեցած տեսանկյունի ընդհանրացում եւ միություն, մենք պետք է անցնենք իմ կնոջ կամ իմ կին անցնի իմ կյանքի հանդեպ տեսանկյունը, որքանով է այն տարբեր աստվածաշնչյան մտածելակերպից, պետք է ներդրվի, որպեսզի այն դեպի բերի աստվածաշնչյան հասկացողություն, այսինքն աստվածաշնչյան արժեքային համակարգից է իմ կյանքի հանդեպ ունեցած տեսանկյունը, թե մարդկային, թե այս աշխարհի արժեքներից է, հոլիվուդից արտադրվել, թե արտադրված աստվածաշնչից, սա կարևոր է, ճանաչել իրար եւ շրջապատի ընկալումը նույն մտածելակերպի գա, սա նույնպես մտածելակերպի առումով ընդհանրանալ եւ միանալն է, մենք տարբեր ենք մտածելակերպերով, բայց պետքա դառնանք նույն, այսինքն շատ հաճախ իմ կինը ինձ ուղում է, կա բաներ, որ ես սխալ եմ մտածում, եւ իմ կինը ինձ ուղում է, իհարկե ես նայում եմ նրա ասածը, որովհետեւ առաջի հերթին քննում եմ նրա ասածը, որքանով է գալիս աստվածաշնչյան արժեքային համակարգից, եւ անմիջապես տեսնում եմ շատ հաճախ, որ ինքը ավելի ճիշտ է ասում, քաստե ասենք ես մտածում էի, որովհետև արդեն Աստծո խոսքը ունենալով որպես չափանիշ, մենք շատ լավ տեսնում ենք ինչից ենք շեղվել, եւ հենց այդտեղ կինն է, որ ինձ ուղում է, եւ այստեղ է, որ մենք միանում ենք մտածելակերպով, այսինքն տեսեք, նա ինձ ուղում է դեպի աստվածաշնչյան սկզբունքներ, եւ ես ուղվում եմ, սա դառնում է, որ մենք երկուսով գալիս ենք աստվածաշնչյան մտածելակերպին, սա կարեւոր է։
Ուրեմն ճանաչել մեր կյանքի տեսանկյունը պետք է ունենա մտածելակերպի բանական դաշտում։ Կյանքի սկզբունքները պետք է ներդաշնակարվի։ Սա ընդհանրապես մեր բանական դաշտն է։ Սովորել իրար հետ մտածել ոչ առանձին-առանձին։ Մենք ընդհանրապես ունենք մեր մտածելակերպը, մեր հասկացողությունը, և շատ անգամ մենք մեր էգոցենտրիզմից, այսինքն մեղքի անկումից մնացած սովորությունն է, որ մարդը փորձում է առանձին մտածի, բայց ընտանիք հասկացողության մեջ Աստված ուրախանում է, երբ որ մենք իրար հետ ենք մտածում, կամ երբ որ մենք իրար հետ ենք ինչ-որ մեր կյանքի կարևոր որոշումները կայացնում իրար հետ։ Ես տեսել եմ շատ, ասիկան հավատացյալ ընտանիքներ, երբ որ ամուսինը որոշում ասկի չէլ հաշվի նստում կինը ինչ ասեց, ինչ չասեց, սա հենց առանձին մտածելն է։ Աստված ուրախանում է, երբ որ մենք իրար հետ ենք որոշում, իրար հետ ենք սկսում մտածել։ Այսինքն կարևոր է սա մակարդակի հարցում։ Ես շատ հաճախ տեսել եմ ամուսիններն իրար մեկը մյուսին ասում, այ ան մակարդակ։ Այսինքն տեսեք, երբ որ մենք էսի խոսում ենք, մենք պետք հասկանանք, որ Աստված այդ ամուսնությունը ստեղծել է, որ այդ մեր տարբեր մակարդակները, մակարդակը շատ հաճախ գալիս է մեր կյանքի ընդհանուր նախապաշարումներից, այսինքն ինչ ենք մենք սովորել, ինչ ենք մենք տեսել։ Դե եթե հիմա մեկը ամբողջ օրը աշխատել է մի բնագավառում, որտեղ ասենք ֆիզիկոս է, իհարկե այդ անձը ֆիզիկայից ավելի լավ կիմանա, քան թե իրականը, որը ասենք քիմիկոս է կամ ասենք պատմաբան է, այստեղ պետք չի մենք մեկս մյուսի վրա առավելություն վերցնենք, այստեղ պետք է մեկս մյուսի կյանքում շինություն դառնանք, ինչքան պակաս կա նրա ֆիզիկայի առումով պետք է լրացվի, այսինքն եթե տեսնում եք, որ այդ պակասը, ուրեմն կարևորը սա, այսինքն ոչ թե այստեղ անմակարդակ ասելն, այլ ներդրվել եւ նրա մակարդակը բարձրացնել, որքանով որ դու ունես Աստծո այդ պոտենցիալը, քեզ ա տրվել, կիսվես նրա հետ։ Սա բանական դաշտում, ինչպես արդեն ասացի, կյանքի հանդեպ ունեցած հայացքներն են մեր հասկացողությունը, մեր մտածելակերպի նորոգումը, այնուհետև պետք է գա մեկության, որովհետև հետագայում ես մի բառ կասեմ, որը շատ կարևոր, մենք կարդում ենք եւ չենք հասկանում ինչ է ասում Աստված, երբ որ ասում է մեկ մարմին էին եւ հիմա մեկ մարմին, երկուս էին եւ մեկ մարմին դառել, մարմին բառը շատ կարևոր հասկացողություն է, մենք շատ հաճախ այն վերագրում ենք ֆիզիոլոգիական մերձեցման կամ ասեք ինտիմ հարաբերության, բայց այդ մասին չի խոսքը, մենք անադառնանք թե այդ մարմին ինչ անշարում, այդ նշանակում է մեկ մարդ դառնալ, երկու մարդ դառնան մեկ մարդ, մեկ մտածելակերպ, մեկ հոգևոր հասկացողություն, մեկ հոգևոր ճանաչողություն Աստծո, սա մասին է խոսքը։ Մյուսը մեր զգացմունքային դաշտն է, զգացմունքային ոլորտում նույնպես պետք է միությունը լինի, եւ այստեղ շատ կարեւոր է ընդհանուր զգացմունքային ձևավորում, ընդհանուր, այսինքն միանալ զգացմունքային առումով։ Շատերը այն սխալ են ընկալում, ինչ առով զգացմունքը, սիրելներս, երբ որ մենք խոսում ենք զգացմունքի մասին, մենք պետք է հասկանանք, որ այն պիտի արտադրվի հոգևոր եւ մտածելակերպից։ Շատերի մոտ զգացմունքը ավելի առաջ է վազում, քան թե հոգևոր միությունը եւ մտածելակերպի կամ բանական միությունը։ Տեսեք, զգացմունքը մի դաշտ է, մի ոլորտ է, որը կարա ամեն բան ջարդի, եթե չի արտադրվե ճիշտ Աստծո այդ հարաբերությունից կամ ճիշտ հոգևոր վիճակից, եւ չի արտադրվե ճիշտ Աստվածաշնչյան մտածելակերպից։ Զգացմունքը միշտ առաջ է վազում։ Եվ այս զգացմունքի առաջ վազելու հատկություններից մեկն ասում, առաջի հայացքից սիրահարվեցի։ Ոայ, ինչի, ինչին սիրահարվեց։ Գեղեցիկ աշկերին, գեղեցիկ մարմնին եւ խոսքին կամ ձայնին։ Ես հիշում եմ, եղբայրս մեկը ինձ հետ ասեց, ի՞նչ է սիրում, լսի, ասում է, նրա ձայնը, որ լսում եմ, հալվում եմ։ Հասկանում եք ինչա կատարում։ Այդ ձայնը խրպոտելու է վաղը չեմ միսը։ Ձայնը չի ձեզ պահելու միության մեջ, այլ այս զգացմունքն է։ Այս զգացմունքը առաջ է վազել։ Այսինքն դուք առաջնահերթ պետք է ձեր ընտրության մեջ այն աղջկան, որին ընտրում եք, իհարկե Քրիստոսում, պետք է ուշադիր լինեք նրա հոգևոր վիճակը, նրա Աստծո հետ Քրիստոսի հետ ունեցած հարաբերությունը, սա չափանիշներից կարևոր մի։ Իհարկե մենք չենք ասում, որ եթե դուրը չի գալի ձեր նրա կառուցվածքը, կապ չունի, դրա մասին չի խոսքը, բայց առաջնայինը չի, առաջնայինը հոգևոր վիճակն է, հասկացողությունն է, կյանքի տեսանկի ունաներա, նոր հետո արդեն նրանք երրորդը, դրա մասը սա, քանի որ առաջինն է վազել զգացմունքայինը, այն միշտ մարմնավոր է լինելու, այն չի արտադրվել հոգևոր եւ հասկացողության դաշտերից, այստեղ է կարևոր։ Եվ հենց շատ հաճախ հենց զգացմունքն է հանդիսանում մեր վեճերի բուն աղբյուրը, ինչի, որովհետեւ այն առաջ է վազել, այն չի արտադրվել հոգևոր եւ բանական սկզբունքներից, դրա համար նույնիսկ մենք շատ հաճախ խոսում ենք այս մասին, ասում ենք զգացմունքային պաշտամունք,
Ինչի մեջ ամբողջանում զգացմունքային պաշտամունք, երբ որ ներքին էմոցիան ավելի առաջավազում, քան Աստծո խոսքով նորոգված մտածելակերպը։ Այո, զգացմունքը շատ կարևոր է, Աստված ամեն ստեղծել զգացմունքով, բայց զգացմունքը պիտի արտահայտի մեր Աստվածճանաչության հասկացողությունը, այսինքն այն դրանից պիտի արտադրվի։ Եթե ինքը առաջավազ է, այն արտադրելու է մեր էմոցիան, մեր անձի ընկալումները, ոչ թե մեր Աստվածաշնչյան հասկացողությունը, այսինքն մեր կյանքի ճիշտ Աստվածաշնչյան սկզբունքները պետք է արտահայտի, ոչ թե մեր անձը և մեր հակումները պիտի արտահայտի։ Սա շատ կարևոր է, դա մի շատ հաճախ ասում են զգացմունքները զսպի։ Ինչի՞, որտե՞վ այդ զգացմունքը չի արտահայտում Աստծո։ Եվ կա այսպիսի առաջ, զգացմունքները պիտի չզսպենք, պիտի առաջ տանենք։ Զգացմունքները, եթե առաջ տանենք, այն զգացմունքային խորհուրդն է, որ շատ հաճախ ամուսիններն ասում են, իմ կանայք շատ զգացմունքային են։ Մի բան միանգամից լսում են, տրամադրություններն ընկնում, ինչի՞ց է սա գալիս։ Զգացմունքը սկսում է առաջնորդել մարդուն։ Զգացմունքը պիտի չառաջնորդի, մեզ պիտի առաջնորդի Աստծո Աստծո հետ հարաբերությունը և մեր մտածելակերպը նորոգված Աստվածաշնչով։ Սա է մեզ առաջնորդողը, որտեղ ուրույն դեր ունի մեր զգացմունքը։ Իսկ մեր զգացմունքները պետք է արտահայտեն միայն, ոչ թե առաջնորդեն, այլ պետք է ցույց տան, թե ինչ տա մեզ առաջնորդում։ Ինձ թվում է հասկանալի եղավ, սա շատ կարևոր է։ Դրա համար հենց սա միշտ այս առաջ ընկնելն է, որ խնդիր է բերում, նույնիսկ սա արգելում է, երբ որ զգացմունքը առաջ է գալի, նույնիսկ ինքը արգելում է, որպեսզի ես միանալու պրոցեսը ընթանա, ինքը արգելք է դառնում, անմիջապես ամուսիններ իր հերթին է բարկանում, նույնպես որ զգացմունքը, և արդեն վերջանում է հարաբերությունը։ Անգլերենում կա այս հասկացողությունը, to fall in love, կարծես թե ընկնել սիրո մեջ, սա առաջին հայացքից արտադրված սերն է, որ խապկան կամ արդկանց, որ կա առաջ հայացքից սեր, և սա Հոլիվուդից արտադրվեց, սա Աստվածաշնչյան չի, որովհետև եթե անկեղծ լինենք, տեսեք, նույնիսկ եթե Հակոբը սիրահարվեց Ռաքելին, ինքը կարելի ասել 14 տարի սպասեց, որպեսզի նրա հետ ամուսնանա, այսինքն իրական զգացմունքային չի սպասում, ինքը միշտ ցանկանում է ամեն ինչ կանի, որպեսի շուտ հասնի, այսինքն այստեղ իսկ իրական սիրողը ինքը կարա համբերի, դրա համար այստեղ մենք պետք է զանազանենք, երբ որ ասում են սեր առաջին հայացքից, այն սեր չի, այն ցանկությունն է, սերն է, այն հրապուրանքն է, սեր առաջին հայացքից Աստվածաշնչում գոյություն չունի, սեր առաջի հայացքից չի կարա լինի, որովհետև դուք դրանով սեր եք կոչում, բայց այն սեր չի, այն զգացմունքն է առաջի հայացքից, որովհետև այդ առաջի հայացքը ուղված չի դեռ նրա Աստված ճանաչության, որովհետև երկու օրում դուք նրա Աստված ճանաչությունը չեք իմանա և նրա հասկացողությունը չեք իմանա, որովհետև մանավանդ մարդը ունի հատկություն ծածկելու իր այն ինչ ինքը բացասական է տեսնում։ Մենք այս մասին մեկ այլ թեմայով խոսել ենք, օրինակ եթե դուք գիրքը կարդաք, գիրքը ձեր առաջ բաց է, կամ ձի եթե վարեք, ձին չունի հատկություն, որ ձեզ ցույց տա, թե ինքը ինչպիսին է, մի երկու օր որ ձին վարեք, կարող ինքը կատաղած է, թե հանգիստ է, միանգամից կիմանաք, բայց մարդու հետ կարող է 20 տարի ապրեք և չիմանաք ինքով, այսինքն ինքը ծածկում է իր անձը, ինքը չի բացում ձեզ իր էությունը, այսինքն իր սխալները մնում են ծածկված ձեզ համար, դրա համար առաջի հայացքից սեր ավելի ուղղված է ոչ թե նրա Աստծո հետ հարաբերության, այլ նրա հասկացողության, այլ նրա ֆիզիոլոգիական և նրա էմոցիոնալ ընկալումն է, դուք դա եք սիրում, դրան եք դուք ասում, որ առաջի հայացքից սիրահարվել եք, սերը ինքը մի երևույթ է, որը այդ ընդհանուր միանալու, այդ հարելու պրոցեսի մեջ առաջ գալի, որքանով որ դուք իրար հետ մեկ եք դառնում, այնքանով դուք հասկանում եք, որ դուք անբաժանելի եք, առանց իրար դուք չեք կարողանում, այդ դա է սերը, երբ որ քո կողքը չի, դու պակաս ես զգում, երբ որ ինքը քո կողքը չի, երբ որ մի բանի շուրջ պիտի մտածես, ուզում ես ինքը քո կողքը լինի, որ իրար հետ մտածեք, այս է միությունը, այս է սերը, սերներս, սերը նա չի, որ դու ձգտում ես, դա մարմնավոր հատկությունն է, նրա կառուցվածքի վրա հրապուրանքն է, դա մենք կոչում ենք սեր առաջացած, այդպես չի, դրա համար դա 3 ամիս, երբ որ կհագենաս, երբ որ արդեն կբավարարես քեզ, էլ արդեն այդ սերը կկորի, դա համար սերը երբեք չի կորում, դրա համար մենք շատ հաճախ այս այդ ցանկությանը կոչում ենք սեր, դա ցանկությունն առաջի հատկից, ոչ թե սերը, սերը տարիների ընթացքում էփվող երևույթ է, ուրեմն սա զգացմունքային դաշտ, տեսեք մենք նայեցինք, երբ որ Աստված խոսում է միության մասին, մենք պետք է հասկանանք ամբողջական միության մասին է խոսում, դրա համար ասում և կթողնի հորն ու մորը, այսինքն հասկացողության դաշտում է, թե ինքը ինչ է ուզում անի, մենք կանադառնանք հիմա միջ հետո սրան, ուրեմն եթե այս երեքը
Առաջնային չի, մեր ֆիզիոլոգիական միությունը նույնպես պակաս կկրի, ինչպես զգացմունքայինը։ Տեսեք, մենք խոսեցինք հոգևոր միության կամ հոգևոր ընդհանրության մասին, խոսեցինք բանական հասկացողության, խոսեցինք զգացմունքային, և նաև երրորդը ֆիզիոլոգիական մեր ընդհանրությունը կամ մեր հարաբերությունը։ Սա հիշեք, որ երբ որ ասում ենք ֆիզիկական հարաբերություն, հիշեք, որ խոսում ենք հարաբերության մասին։ Մենք չենք խոսում, շատերի մոտ ça դարել է արդեն ոչ թե հարաբերությունը, այլ պարտականությունը կամ պարտքի վճարել է դարել։ Այսինքն այն ֆիզիկական ակտ է դարել, որից պարպված է հոգևոր միությունը, հոգևոր բաղադրիչը, որից պարպված է հասկացողությունը, որից պարպված է զգացմունքը։ Այն դարել է զուտ պարտք, քանի որ Աստվածաշնչում ասած է, պարտք կստամ, դե իմ ամուսինն է, պարտք կստամ, դե իմ կինն է, պարտք կստամ, այսպես չի սիրելես։ Այս սա էլ հիշեք, որ հարաբերությունը, որ բոլոր ոլորտները իր մեջ պարունակում է։ Ավելի, չկա զգացմունք, չկա մտածելակերպ, չկա հոգի, դա մնում է միայն սեքս։ Այսինքն ինտիմ հարաբերություն, որից պարպված է հոգին, մտածելակերպը, հասկացողությունը, որ նա քո կինն է, որ դու պետք է մեկ լինես նրա հետ, որից պարպված է ձեր զգացմունքը, սա ցույց է տալիս, որ սա հոգեվիճակից արտադրված մոտեցում չի, հասկացողությունից արտադրված մոտեցում չի, զգացմունքից արտադրված մոտեցում չի, այլ զուտ դարելա պարտականությունների կատարում։ Մարդիկ մոտենում են իրար, նորից տեսեք ինտիմ հարաբերության մեջ ֆիզիոլոգիական ակտը, որ քանի որ հաշեշտում ենք, որ այն հարաբերությունը, եւ միայն մեկ հասկացողությունով հաճույքս բավարարեմ եւ վերջանա, չկա այստեղ միություն։ Այսինքն եթե նույնիսկ դուք այդ ֆիզիկական ակտը կատարում եք, այն չի կատարվում այնպես, ինչպես Աստված այն ստեղծագործ է, այսինքն ինչպես Աստծո նախասահմանության մեջ է, ինչպիսի իմաստ դրան տվել է Աստված, սա պետք է ամբողջանա, այսինքն սա պետք է ձեզ ավելի բերեր իրար նվիրվելու, այսինքն սրանից պետք է չպարպվի հոգևոր և հասկացողության և զգացմունքային դաշտ, այն չպիտի միայն մնա մարմինների մոտեցում։ Մի խոսքով, եթե ամբողջացնենք, քանի որ ես չեմ ուզում, որ շատ ձգվի, շատ կարելի է խոսալ, ավելի պետք է մենք հասկանանք, որ սա, այսինքն այդ ինտիմ հարաբերությունը չի պարունակում իր մեջ հարաբերվելու լեզու, այն զուտ վերածվել է զուտ պարտականության, պարտք վճարելուն, այսինքն այն չի դարձել հարաբերվելու լծակ, միջոց, սա է ամբողջ խնդիրը։ Տեսեք, սրանք շատ կարևոր է, և հենց այս չլինելով է, որ չի ստացվում հարել ընթացքը, որը հենց գլխավոր սկզբունքն է, թխվել։ Երբ որ մենք խոսում ենք Աստվածաշնչյան այս խոսքի մեջ, օրինակ տեսեք, շատ կարևոր է 4-5 համարները, երբ որ Քրիստոսը շեշտում է, նա էլ պատասխանեց, ասեց նրանց, չեք կարդացել, թե նա, որ սկզբից ստեղծեց, արու և էք ստեղծեց նրանց, և ասեց, սրա համար մարդը կթողե հայրը և մարը, և իր կնոջը կհարի, և երկուսը կլինեն մեկ մարմին, կթողի և կհարի։ Այս սա է շատ կարևոր, որ մենք պետք է հասկանանք այդ ընդհանուր իմաստը համուսնության, ընտանիք բջիջի, այդ միանալն է, հարաբերությունն է, և այդ ընդհանրությունն է հարաբերության պրոցեսում, որը պարունակում է այս բոլոր ոլորտները, և այս բոլոր ոլորտներից որևէս մեկը չպիտի դիտարկվի ոչ հարաբերություն, այն հարաբերություն է։ Այսինքն նույնիսկ ինտիմը մենք պետք է հասկանանք, որ այն հարաբերություն է, ոչ թե պարտքերի կատարում։ Այ այստեղ է շատ կարևոր ընկալը։ Եվ առաջի Պետրոս 3:7-ում, երբ որ մենք կարդում ենք կանանց այդ հարաբերությունը ընկալում, այստեղ պետք է հասկանանք, որ այն շատ կարևոր է նաև մեր էմոցիոնալ դաշտ, այսինքն մենք պետք է հաշվի նստենք նրա ֆիզիոլոգիական ցիկլերի հետ, մենք պետք է հաշվի նստենք նաև նրա ֆիզիկական, քանի որ այդ ֆիզիկական, ֆիզիոլոգիական այդ առողջական երևույթներից արտադրվում է նրա մոտ տրամադրություն որոշալով, պետք է հաշվի նստենք սա, այսինքն այստեղ զուտ պարտքի մասին մտածել և պարտքը վերցնել կամ պարտքը վճարելը չի հարցը, մենք պետք է հասկանանք, որ բոլոր դաշտերը աշխատում են իրար հետ, այսինքն այստեղ պետք է զգուշ լինենք, այսինքն Աստվածաշունչը շատ հատվածներ կա, որ այս մասին խոսում է, դրա համար երբ որ ասում է նրանց հետ վարվեք որպես փխրուն օղակի, պետք է հասկանանք ինչ ասում, առաքյալ ուզում ասի հաշվի նստեք նրա ամբողջ էության հետ, այն կինը, այսինքն մի վարվեք նրա հետ պարզապես չոր ձեր ցանկությունից ելնելով, այլ պետք է հասկանանք, որ պետք է հարաբերություն լինի և ընդհանրացում միության մեջ։ Եվ ես 4-րդ համարումը թերթեցի, որպիսի այս հարաբերությունը ստացվի, մենք պետք է հասկացողություն ունենանք, որ Աստված մեզ կանչել է հարելու։ Սա նշանակում է Մատթեոս 19:5-ը, եթե ընթերցենք, սրա համար մարդը կթողե հայրը և մարը, և իր կնոջը կհարի։
թողե հայրը եւ մայրը եւ իր կնոջը կհարի, այս հարել հասկացողությունը շատ կարեւոր է, այսինքն այն դաբակ նշանակում է թխվել, ես օրինակ բերել եմ շատ հաճախ, պատկերացրեք եթե ալուրը, ջուրը, ձուն եւ ընդհանուր մենք թխում ենք դրանից միացնում ենք, խառնում ենք իրար եւ թխում ենք, արդեն թխված բուլկից շատ դժվար է առանձնացնել ալուրը կամ ձուն կամ ջուրը, չկա, արդեն մեկ են դառել։ Այս պրոցեսի մասին է խոսքը, այսինքն մենք պետք է մեկ դառնանք ամբողջությամբ այս պրոցեսի մեջ, եթե որևիցը մեկը գա նույնիսկ ձեզ ասի բաժանեք, այսինքն այդ բուլկից հանեք ջուրը, դուք կխնդա կծիծաղակ նրա վրա, ոնց հանեք, նրանք մեկ են արդեն, այստեղ արդեն միտք բաժանվելու մասին չկա, ինչի, որովհետև պրոցեսը ամբողջությամբ մտել է Աստծո նախասահմանությունով, ներդաշնակությունով մտել է հարել, թխվել, դաբակ, պրիլիպլյացա ռուսերեն, այսինքն թխվելը, կպնելը, սոսնձվելը, ամբողջական մեկ դառնալը, սա անբաժանելի է։ Այս դաբակ բառի մեջ արդեն եթե մենք նայենք, չկա այդ բաժանվելը, այն ամբողջությամբ մղված է հարելու կամ միանալու, թխվելու, իրար այդ միությունից արտադրանքի մասին է խոսքը։ Այստեղ բաժանում բառը նույնիսկ տեղ չունի ընդհանրապես, սա, այսինքն եթե կա բաժանում հասկացողությունը, սա նշանակում է թխման այդ պրոցեսը չի գնում, նրանք ջանք չեն դնում, ոչ առաջինը, ոչ երկրորդը, նրանք չեն հասկացել, որ սա ստեղծագործություն է, որի մեջ Աստված պիտի փառավորվի, այսինքն չի նրանց մոտ չի կայանում, չի կայացել նրանց մոտ այս պրոցեսը, նրանք ամուսնացել են առանց հասկանալու, որ ամուսնությունը հենց սա է, ամուսնանալ նշանակում է դրվել այդ ընթացքի մեջ, այդ պրոցեսի մեջ, եթե դուք ամուսնացել եք առանց այդ հասկացողության, դուք չեք ամուսնացել, դուք իրար մոտեցել եք պարզապես, սա ամուսնություն չի, ամուսնությունը հարելն է, սիրելիներս, այսօր պարպվել է, որտև Հոլիվուդը չի ներկայացնում հարելը, Հոլիվուդը ներկայացնում է ամեն մարդ առանձին իր կաղապարի մեջ, պարզապես մոտեցան իրանց, ներող կլինեք բառը ասած, իրանց հաճույքը ստացան եւ հեռացան նորից, իրանք տարբեր են, այդ հաճույքի ժամանակ մոտեցան, որոշ առումով ինչ-որ զգացմունք արտահայտեցին, որը մղված է այդ ինստինկտից, կիրքից, այն հասկացողություն չի, որ իրանք իրար ճանաչում են հոգեորապես, հասկացողությունով ուզում են մեկ դառնալ, այն պարզապես այդ կիրքն է արտահայտված, սա զգացմունք չի, եւ այնց սա է, որ ամբողջացած, այսինքն չի ստացվել այդ միությունը, չեք ներդրվել, շատ անգամ որ ասում եք չի ստացվել, ասում են դա չի ստացվել իմոտ, չի ստացվել, որովհետեւ չեք ներդրվել, չի ստացվել, որովհետեւ չեք ուզում, որ ստացվի, այստեղ է խնդիր, որ ասում են դե Աստված, ես սխալվեցի, ինքը Աստված այդպես չէր ուզի, Աստված չէր իրան ինձ ուղարկել, ես սխալվեցի, ես ուզեցի, սրանք բոլորը միստիկական մտքեր են, որ հեչ կապ չունի Աստվածաշնչյան հետ, սրանք բոլորը մտքեր են, որ ձեր անձից է գալի, դուք եք այդպես տեսնում, սերներս, սրանք կարևոր է, եւ հենց այստեղ է խնդիրը։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք հարելու մասին, սա նշանակում է անբաժանելի հասկացողություն, եւ սա նշանակում է մի պրոցես ընթացք, որտեղ պետքա ջանքը դրվի, սա մենք պետքա Աստուծո շնորհք խնդրենք, օրինակ դուք խնդրում եք, չէ՞, Աստուծո շատ բաներ, քանի անգամ մենք Աստուծո շնորհք խնդրենք, որպեսզի ձեր մոտ այդ հարելը ստացվի, որպեսզի ձեր հետ այդ ընդհանրական մեկանալը ստացվի, Աստված ինձ շնորհք տուր, որպեսզի համբերությունով ներդրվեմ, որպեսզի իմ զգացմունքներն առաջ չգա, ինձ համբերություն տուր, որպեսզի Տեր ես կարողանամ նրա կյանքում ներդրվեմ եւ օգտակար լինեմ նրան, որտեղ սրանով Աստված փառավորվելու, սա ամենակարևորն է, իհարկե երբ որ ես հիմա խոսում եմ, մի կարծեք, որ ես կատարյալ եմ դրա մեջ, ես նույնպես ունեմ իմ սխալները, ես նույնպես ունեմ շատ թերություններ, բայց սա է ճշմարտությունը, սերես, սրա մեջ է մեզ Աստված կանչում, երբ որ Աստված են սկզբից ստեղծում անտանիք բջիջը, այս սկզբունքները դնում է մեր մեջ եւ դնում է այս ստեղծագործության մեջ, կարևոր է, եւ այստեղ շատ հաճախ, երբ որ մենք կարդում ենք, լսեք 5-րդ համարը, սրա համար մարդը կթողե հայրը եւ մայրը եւ իր կնոջ քարի եւ երկուսով կլինեն մեկ մարմին, շատ հաճախ այստեղ էս մեկ մարմին ընկալումը մենք սխալենք, օրինակ մարմին բառը Աստվածաշնչում, եթե ուշադիր նայեք, օրինակ Հովել 2:28 եկեկանա դառնանք, մենք կարդում ենք, եւ պիտի լինի սրանից հետո, Հովել 2:28, եւ պիտի լինի սրանից հետո, որ իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա եւ պիտի մարգարեմ ամեն մարմնի վրա, այստեղ մարմին հասկացողությունը ուշադիր եթե նայեք, չի վերաբերվում անասուններին, անասունները չեն, որ Սուրբ Հոգին է ստանում,
Այստեղ մարդկության մասին է խոսքը։ Այսինքն որ ասում է եւ երկուսով մեկ մարմին կլինեն, այն նշանակում է մարդ հասկացողությունը։ Մեկ այլ հատված կարանք նայենք, որ Հռոմեացի 3:20 ասում է եւ օրենքի գործերից որևէցե մեկ մարմին չի արդարան։ Օրենքի գործերը ով ապահովում անասունները, ծաղերը, ծաղիկները, ոչ, մարմին հասկացողությունը նույնպես կապված է մարդ հասկացողության, որևէցե մարդ չի արդարանա Աստծո օրենքի գործերով։ Եվ նաև ծնդոց 6:12-13, եթե նայեք, եկեք անդառնանք սրան։ Եվ Աստված տեսավ երկիր եւ ահա ապականված էր, որտեւ ամեն մարմին իր ճանապարհը ապականել էր երկիրը, սա մարդկանց է վերաբերվում։ Եվ Աստված ասեց Նոին, բոլոր մարմնի վերջը եկել է իմ առաջին, որտեւ երկիրը նրանց պատճառով անիրավությամբ լցվում։ Ո՞ւմ պատճառով երկիրը, մարդու պատճառով։ Բոլոր մարմնի վերջը եկել է։ Եվ սա նույնպես շեշտում է։ Եվ այստեղ Քրիստոսը, երբ որ կարդում ենք, շեշտակի է անում հենց ծննդոց գրքից այս հատվածը, նորից եկեք ընթերցենք, որպեսզի լավ լինի հասկանալն է։ Սրա համար մարդ կթողե հայրը եւ մայրը եւ իր կնոջը կարի եւ երկուսով կլինեն մեկ մարմին, սա նշանակում է այդ երկու մարդիկ կդառնան մեկ նոր մարդ։ Այստեղ խոսքը չի գնում վերստին ծնված նոր մարդ լինելու մասին։ Խոսքը գնում է սերներս ամուսիններով նույն հոգեվիճակը ունենան, ամուսիններով նույն մտածելակերպը ունենան, ամուսիններով նույն զգացմունքը ունենան, որ արտադրվում է հոգևոր եւ բանական, եւ ամուսիններով մարմնավորապես մեկը մյուսին ճանաչելով ամեն մի մարմնի հատվածը, ամեն մի մարմնի ֆիզիոլոգիական հատկությունների հետ հաշվի նստելը, ասա է նշանակում եք։ Այսինքն եթե իմ կինը ֆիզիոլոգիական հատկություններ ունի, դա իմն է։ Ես պիտի նրա հետ հաշվի նստեմ, ինչպես իմ մարմնի հետ եմ հաշվի նստում, այսինքն չպիտի մոտենամ նրան, հասկանալով, որ եթե ես այդպես ես եմ այդպեսին, այդ դրոպե ես չեմ ուզում, հասկանում եք սրա մասին խոսքը։ Այսինքն այստեղ մեկ լինել ընկալումը այնքան խորն է, որ մենք աստվածաշնչյան այս ճշմարտությունը եթե նայում ենք, հարելը, թխվելը, սա դառնում է, այսինքն ինչի է այսօր սատանան աշխարհ մցրել Հոլիվուդը որպես չափանիշ ամուսնության։ Հավատացյալները նայում են այդ կինոները, վայ, ամուսնացած սերիալներն են նայում, այս է խապկանքը։ Աստվածաշնչյան ճշմարտությունների փոխարեն մեզ ուրիշ աստվածաշունչա մատուցանում Հոլիվուդ անունով։ Ես հիմա կասեք միգուցե շատ ասեց այդ անունը, բայց սա աշխարհային առաքային համակարգն ամուսնության վերաբերյալ։ Այստեղ չկա կաղապարից դուրս գալ եւ բացվել իր առաջ, չկա այստեղ մեր կանալ եւ մեկ լինել, չկա հարելը սերներս, սրա մասին է խոսքը։ Եվ խնդիրը հենց սա է, որ եթե մենք ամուսնացել ենք եւ երկու հոգի ենք եւ մեր մոտ չկա ձգտում դառնալու մեկ հոգի, մեկ մարդ դառնալու, մենք կբաժանվենք, որտեղ մենք երկուս էլ մնացել ենք։ Մենք պարզապես իրար մոտ ենք եկել, ուրիշ ոչ մի բան։ Մենք պարզապես իրար հետ նույն տանն ենք ապրում, մենք պարզապես իրար հետ հաց ենք ուտում, մենք պարզապես իրար կողքի ենք քնում, մենք պարզապես իրար հետ ենք տեղ գնում, բայց մենք երկուս ենք, մենք մեկ չենք դառնում։ Դրա համար էլ շատ հաճախ, շատ հանգիստ սատանան կարա բաժանի, որևէցե մի հարևան կարա բաժանի, որևէցե մեկ ֆիլմ կարա ձեզ բաժանի, որևէցե մեկ արժեքային կամ արժեքային մի բան, որ գա ձեր կյանք կարա բաժանի, նույնիսկ գումարը եթե գա կարա ձեզ բաժանի, որտեղ դուք չեք ուզում դառնաք մեկ, դուք ուզում եք առանձին մնաք։ Սա հենց ամբողջ խնդիրն է, որ Քրիստոսին մոտեցան եւ ասեցին արժան, եւ Քրիստոսը անմիջապես տարավ սկզբից, ասեց Աստված, այդպես չի որոշել, որ դուք բաժանվեք։ Այսինքն այդ հարցը, որ դուք տալիս եք, արժան է ամեն պատճառով բաժանվի, սա Աստծո նպատակների հետ չի համընկնում։ Եվ հետագայում մենք կանենք, որտեղ ասում նրանց ասես, թե Մովսեսը, եւ նրանք ասեցին, ապա ինչու Մովսեսը պատվիրեց մեզ արձակման թուղթ տալ եւ արձակել։ Նա ասաց Մովսեսը ձեր քարասրտության, սա Աստված չի ասել, որ բաժանեք։ Սա Մովսեսը, որպեսզի դուք իրար չթույնեք, չսպանեք, որպեսզի բաժանվեք։ Մովսեսը ձեզ ասաց արձակման թուղթ տվեք եւ բաժանվեք։ Սա Աստվածային պատգամը չի, սա միջոցն է, որպեսզի իրար չսպանեք։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Ուրեմն դրա համար ասաց Մովսեսը ձեզ ձեր քարասրտությունից, Մովսեսը, ոչ թե Աստված, Մովսեսը ձեզ ձեր քարասրտությունից տվեց։ Հետևից էլ շեշտում է, բայց սկզբիցը այնպես չեղավ, սկզբին Աստված ասե։ Մնացածը ձեր քարասրտությունն է, եւ որպեսզի այդ քարասրտությունը իրար չվնասեք, Մովսեսն ասեց գրեք, բաժանվեք, մենակ իրար մի կերեք։ Սա է խնդիրը, սերներս։ Եվ այս մենք հետո կարադառնանք առավել կարևոր բանի։ Դրա համար շատերի մոտ, քանի որ ունեն նույնիսկ Աստծուց կարծես թե Աստված պատվիրել է, թե ինչպես բաժանվեն, առանց հասկանալու որ Աստված ասել է միացեք, չի ասել բաժանվեք, պետք է ճիշտ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Եվ նաև ամուսնության հիմքը, մենք տեսանք ամուսնության իմաստը,
Ամուսնության իմաստը, եթե չենք հասկացել, ուրեմն մեր մոտ չկա այդ process-ը միանալու եւ ընդհանուր լինելու, որտեղ ամուսնության իմաստը հարելն է։ Սրա համար կթողի հորն ու օրը եւ կհարի։ Ամուսնության իմաստը հարելն է եւ այստեղ կարեւոր է հիմա առադառնանք հիմքին, որն է ամուսնության հիմքը։ Ամուսնության հիմքը այն ուխտն է, սերներս։ Ամուսնական ուխտը, այն հանդիսանում է հիմքը։ Եվ երբ որ մենք խոսում ենք ուխտի մասին, այն պայմանների օղակներում, պատասխանատվության օղակներում մտերմությունն է կամ հարաբերությունը։ Ուխտ հասկացողությունը հանդիսանում է ամուսնական հիմքը։ Դրա համար մենք ասում ենք, առանց ուխտի օղակներից դուրս ամուսնություն գոյություն չունի, այն շնություն է։ Այն ամուսնություն չի, այն շնություն է։ Ամուսնական ուխտի օղակներից դուրս։ Եթե երբ որ մենք խոսում ենք ուխտ, մենք պետք է հասկանանք, այստեղ կա որոշակի պայմանավորվածություն, պարտականություններ եւ ավելի համաձայնություն, համաձայնագիր։ Հիշում եք ուխտը, երբ որ կատարվեց Մովսեսն ասեց Աստված այսպես ասում, ասում համաձայն ենք, կանենք։ Սա ամեն ամուսնության սկզբում, եթե նայեք նույնիսկ ոչ քրիստոնեական մշակույթերում, կտեսնեք, որ մարդիկ, որ ամուսնանում են, խոստումներ են տալի։ Հավատարիմ կլինեմ քեզ մինչև կյանքիս վերջ։ Այսինքն այս խոստումը, եթե լոկ վերածվելա խոսքերի, այն ուխտ չի, այն ֆորմալ ձև է գրում։ Իրական ուխտը հասկանալով, որ դուք Աստծո առաջ կանգնած, Աստուն ասում է, ես հավատարիմ կմնամ այս անձին մինչև կյանքիս վերջ, եւ ես կհարեմ նրան, եւ ես նրա հետ միանալու եմ, Տեր, որպեսզի փառավորվես դու, որտեղ ուխտը Աստուց է տրվել մարդուն։ Այսինքն, երբ որ ես իմ կնոջ հետ միանում եմ, ես Աստծո ուխտն եմ կատարում իմ կնոջ հանդեպ, Աստծո հանդեպ։ Այսինքն, մեր միությունը ներկայացնում, որ մենք Աստծո հանդեպ ուխտը կատարեցինք, այսինքն Աստված էր ասել՝ միացեք։ Այս ուխտը Աստծո առաջ, եւ մեր խոստումները ոչ միայն ուղված է մեր կնոջը, այլ Աստծո առաջ է ուղված իմ կնոջը։ Սա շատ կարեւոր է հասկանալ։ Այսինքն, այն լոկ խոսքեր չի, այն հասկացողություն է։ Ուրեմն ուխտը իր մեջ ունի 3 կարեւոր բաժին, եւ մեր հատվածի մեջ սա կա։ Առաջինը միություն, այն ուխտ նշանակում է միություն որոշակի պայմաններում, ինչպիսի պայմաններա։ Առաջինը հոժարական միություն, ուշադիր նայեք, որտեղ ենք մենք սա տեսնում, կասեմ, եկեք առաջին այնք, հոժարական միությունը, որտեվ տեսեք սրա համար, ինչի համար, երբ որ կարդում ենք, նա էլ պատասխանեց, ասեց 4-րդ համարը, չեք կարդացել, թե նա որ սկզբից ստեղծեց, արու եւ եկ ստեղծեց նրանց, տարբեր ստեղծեց նրանց, եւ ասեց սրա համար, շատ կարեւոր է, մարդը կթողի հայրը եւ մարը եւ իր կնոջ կարի եւ երկուսով կլինեն մեկ մարմին, այրը կթողի հորն ու մորը, հասկանալով կթողնի։ Այսինքն սա հոժարական միություն է, հոժարական, ինքը թողնում է մի բան հոժարական, հասկանալով, որ պիտի միանա եւ մեկ դառնա։ Այսինքն այն հոժարական միությունը։ Երկրորդը ամբողջական միությունը։ Ամբողջական այն նշանակում է ոչ կիսատ, ամբողջական մի process-ը, որ մինչև վերջ պիտի կատարվի, ոչ թե մի քանի տարվա համար, եւ այն անբաժանելի միություն է։ Այս երեքով ամբողջանում է ուխտ հասկացողությունը Աստծո առաջ։ Իսկ երբ որ ես ասում եմ, ես կնոջս հետ ամուսնանում եմ Աստծո առաջ, ուխտա դա, ինչպիսի ուխտ, հոժարական միության մասին է խոսքը, հոժարական, որովհետեւ երբ որ Մովսեսը ասեց պայմանները, ժողովուրդը հոժարական ասացին, այո, համաձայն ենք։ Հիմա դուք հոժարական եք, միացեք ձեր կնոջը, հոժարական եք նրան խոստում, թե որ հավատարիմ կմնաք, այս հոժարականությունն է, եւ այս հոժարականությունը պետք է հասկացողության դաշտից գա, հասկանալով ինչ եք թողում եւ ում եք միանում, սրա մասին է խոսքը։ Երկրորդը, ինչպես ասենք, ամբողջական միությունն է, այն պիտի ոչ թե լինի կիսատ, այլ սա պիտի լինի գլխավոր նպատակը։ Այսինքն, եթե այն ձեր կյանքում գլխավորը չի, դուք չի լինի ամբողջական, որովհետև տեսեք, օրինակի համար, ոչ տունը, ոչ փողերը, ոչ ինչ որ մի բան մեր կյանքում որ կա, առաջնային չի, սա երկրորդական, երրորդական բաներ։ Առաջնայինը, որ մեր ամուսնության մեջ կա, դա միությունն է, ամբողջական անելն է, ամբողջությամբ միանալն է, ոչ թե ինչ որ մի ոլորտով մեր կյանքի, ոչ թե ինչ որ մի հատվածով, ինչ որ մի ժամանակ, ամբողջությամբ, ժամանակը, ոլորտները, ամեն ինչ ներդրված, սա պիտի լինի առաջնայինը, մեր ամեն ուշք ու միտքը սրա վրա պիտի լինի։ Սա պիտի լինի մի բան, որ հանհետաձգելի է, ամեն օր առավոտից իրիկուն, սա պիտի լինի ամբողջական միությունը։
Այս մասին է խոսում Աստված իրենց։ Եվ հենց այստեղ է, որ եթե սա լինի, դուք ձեր ամուսնական կյանքից, դուք ձեր ամուսնական կյանքի համար Աստծուն փառք կտաք։ Սա իրական ամուսնությունն է, որը հասանելի է վերստին ծնված անձին։ Վերստին չծնված անձին հասանելի չի, որովհետև իր արժեքային համակարգն է ուրիշ, ինքը չունի Աստծո կարողություն, այսինքն ինքը դեռ մեղքի գերության մեջ է, մեղքը նրան առաջնորդելու է։ Բայց մենք խոսում ենք վերստին ծնված անձի մասին, որը դեռ մնում է աշխարհիկ սովորությունների մեջ։ Պետք է ուշքի գալ, պետք է հասկանալ, ինչի մեջ է Աստված մեզ կանչել, ինչ ասել Աստված, երբ որ մենք միասել ամուսնացել ենք և դարել ենք մեկ ընտանիք, սրա մեջ է Աստված մեզ կանչել, իրենց։ Եվ այսպիսի ընտանիք լինելով է, որ դուք կփառավորեք Աստուն և առանց բերանի խոսքի կքարոզեք մարդկանց Քրիստոս։ Բայց եթե ձեր ընտանիքում գորգորոսները, աղմուկը, աղաղակը, դուք նույնպես քարոզում եք ձեր հարևաններին, թե ինչպիսի ընտանիք եք դուք և ինչպիսի տեր ունեք դուք։ Սա նույնպես հասանելի է նրանց։ Ուրեմն նաև երրորդը անբաժանելի, անբաժանելին այստեղ շատ կարևոր է այն հավիտենական միությունը։ Սա չի բաժանվում, չկա բաժանում։ Եթե այս բաժանումը կա, ուրեմն կա նաև Քրիստոսի եկեղեցուց բաժանվելը։ Պատկերացրեցիք։ Այսինքն սա նույն խորհրդանիշն է, ինչպես Քրիստոսը միացավ եկեղեցուն և մեկ եղավ եկեղեցու հետ, ինչպես եկեղեցին է Քրիստոսի հետ մեկ, և հետագայում տեսնում ենք, որ Քրիստոս այս ամենը դնում է Աստծո ոտքերի առաջ, այսինքն մենք մեկ ենք դառնում, Աստծո հետ մարդը միանում է Քրիստոսով, այս մեկությունը անբաժանելի է, թե բաժանելի է, անբաժանելի է, ամուսնությունը դրա խորհրդանիշն է, այս մեր տարբեր լինելու, հավասար լինելու և միանալու, այս մեկությունը, այս միությունը նույնպես անբաժանելի է։ Սրա մասին է խոսքը։ Տեսեք, հենց սա է կարևոր, և հենց այս բառը, որ մենք կարդանք, ես ասեցի, որ կանադառնանք սրան, որովհետև այլևս երկու չեն, այլ մեկ մարմին, որովհետև այլևս երկու չեն, այլ մեկ մարմին, սա ցույց է, որովհետև այլևս երկու մարդ չեն, արդեն մենք ասեցինք, այլ մեկ մարդ է։ Մեկ մարդ։ Հիմա մեկ մարդուն ո՞նց եք բաժանելու։ Եվ եթե մեկը գա ձեզ հարց տասի, կարելի է Արմենին բաժանել, դուք ինչ կհասկանաք, կիսելու է մեջտեղից։ Դրա համար եթե կա բաժանում, նրանք երկուս են տեսնում, եթե կա բաժանում, ուրեմն երկուս են, մեկ մարդ չեն դառել։ Սա խնդիրն է, այսինքն ինչ է պատասխանում Քրիստոսը։ Քրիստոսն ասում է, որ ձեր այս հարցը առաջ է եկել նրանից, որ դուք չեք հասկացել ոչ ամուսնության հիմքը կամ ուխտը, ոչ էլ նրա իմաստը, միությունը և հարաբերությունը, ընդհանրանալ, չեք հասկացել դուք սա։ Դրա համար էլ ձեր մոտ առաջայք է, կարելի է բաժանվել։ Սա կարևոր է, որ մենք հասկանանք։ Տեսեք, ես ինչի սա ասեցի, որպեսզի մենք ընկալենք, այդ դաբակ բառը, ներողություն եմ խնդրում, այդ արդ բառը, own բառը, որ նշանակում է արդ, և հետևից ցույց է տալի, որ ընդհանրապես բաժանելու մասին խոսք չկա։ Եվ տեսեք, որովհետև այլևս երկու չեն, այլ մեկ արդ, որովհետև այլևս երկու չեն, այլ մեկ մարմին, վեց համարը, արդ, այն, որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանի, իտակ, own, հունարեն։ Եվ այսպես, կարծես թե ռեզալյուցիա կամ վերջնական դատավճիռ, եզրահանգումն է տալիս, սիլագիզմը։ Եվ այսպես, այսինքն վերևը ինչ որ ինքը բացատրեց, եթե դուք չեք հասկացել 4-5 համարները, 6-րդ համարում արդ բառը ձեզ համար անհասկանալի կլինի։ Դա մար կասեք, ես ինչ ասում։ Ուրեմն, արդ, ուրեմն, այն ինչ, որ Աստված միավորեց, մարդը թող չբաժանե։ Այն ինչ, որ Աստված միավորեց, մարդը թող չբաժանե։ Դուք կատակ եք անում Աստծո հետ։ Դուք փորձում եք այն ինչ Աստված միավորեց բաժանեք։ Ի նկատի ունի, այսինքն մենք խոսում ենք միավորեց, չի նշանակում այն միավորված է արդեն։ Միավորեց, ի նկատի ունի, այն ինչ, որ Աստված որոշել է, որ պիտի միավորվի, դուք մի բաժանեք այն, վնաս կգրեք, փիս ձևի վնաս կգրեք։ Սրա մասին է խոսքը։ Այսինքն Աստված արգելում է, որ ինչ որ մեկը բաժանում բերի այդ միության մեջ, ինչ որ ինքը որոշել է, որ պիտի լինի։ Սրա մասին է խոսքը։ Ինչպես է Աստված միացնում, որ մենք հասկանալով, որ մենք պետք է միանանք, ներդնելով մեր կյանքի բոլոր ոլորտները, հոգևոր միությունը պետք է մտածենք, մտածելակերպի միությունը, բանական հասկացողության միությունը, մեր զգացմունքային միությունը, մեր ֆիզիկական միությունը, իրար հետ մեկանալու, պիտի ամբողջ ջանքերը ներդրվի, որպիսի այս պրոցեսը մեր կյանքում կատարվի։ Եթե չի դրվի, Աստծո շնորհքով խնդրում եմ, դրվեք, սա է կարևորը։ Այս կյանքը փոշու նման կանցնի,
բայց սա դուք սրանով կփառավորեք Աստծուն։ Առանց սրա ձեր ամուսնությունը Աստծուն չի փառավորի, այլ առանց սրա ձեր ամուսնությունը կդառնա լող ձեր պահանջների կատարում կամ ձեր ինտիմ հարաբերությունների օրինականացում։ Այսինքն օրենքի շրջանակում ոլ շնություն չկոչվի իբր թե, բայց այն շնությունը համարվում, ինչի, որովհետև Աստծո ուխտից դուրս է, դուք չեք ընկալել։ Ճիշտ հասկացեք, շնություն բառը ես ինչի ասացի, որովհետև չեք փառավորում Աստծուն։ Իհարկե, շնություն չի ֆիզիոլոգիական, ձեր կինն ամուսնացել եք, բայց քանի որ սա չկա, չի դիտարկվում, չեք փառավորում Աստծուն, սա մասին ես ասացի։ Մի քանի հարցեր, որպեսզի վերջացնենք մենյութը, հարց, ինչպիսի հարաբերություն ունենք, ունեմ ես, ինչպիսի հարաբերություն ունեք դուք ամուսնության վերաբերյալ, ինչ եք հասկացել ամուսնությունն ինչ է, ինչ է ձեզ համար այդ բարերը, արդ, ինչ որ Աստված միավորեց, մարդը թող չբաժանի, ինչ եք հասկանում սրատակ, դուք հասկանում եք ում հետ գործ ունեք, այն ինչ որ Աստված միավորեց, մարդը թող չբաժանի, այսինքն եթե մեր հասկացողության մեջ կա բաժանվելը, չի ստացվի միանալը, արդեն եթե կա բաժանվել հասկացողությունը, ինչ որ օղակներում, չգիտեմ ինչպիսի պատկերացումը, արդեն չի ստացվի միությունը, ուրեմն եթե մենք այսպիսի մտածելակերպ ունենք, ուրեմն մենք համարձակվում ենք քննադատությամբ կամ կարծիքի տակ դնենք Աստծո ասածը, միավորվել հասկացողությունը, այսինքն սա կարևոր է, ինչպես ենք մենք նայում այս արդ բառին, այդ ուխտը եւ միությունը արդյոք մեր կողմից ներմուծվում է մեր կյանք ամուսնության մեջ, արդյոք մեր ընդհանուր հիմքը հասկացել ենք ամուսնության, որ այն ուխտ հասկացողությունն է Աստծո առաջ, սա կարևոր է, եւ որքանով է մեր ամուսնությունը փառավորում Աստծուն, պետք է սրա վրա մտածենք, որտեղ այն Աստծուն փառավորելու լծակ է, միջոց է, ուրիշ որևէ ց մի բան, եթե սա չկա, ուրեմն մեր կյանքում մի հատ հակառակ պրոցես է կատարվում, մեր կյանքում անձը ուրանալու, որտեղ այդ միության պրոցեսի մեջ անձի ուրանալը առավել է ստացվում, հիշում եք, երբ որ Հովհանես Մկրտիչն ասել, ես պիտի փոքրանամ, նա պիտի մեծանա, սա նշանակում է Հովհանեսը նաև իր աշակերտին ասեց գնացեք միացեք նրան, այսինքն այս միությունը, այս հասկացողությունը ամբողջական է, ես պիտի փոքրանամ, այսինքն որպիսի ես միանամ իմ կնոջը, ես պիտի փոքրանամ, իմ եսը պիտի հեռանա եւ մենքը առաջ գա, մենք պիտի դառնա մեկ անձ, այսինքն այստեղ եթե չկա սա, այս հասկացողությունը, ուրեմն իմ անձը ուրանալու փոխարեն կա իմ անձը շինել կնոջս հաշվին, իմ անձը շինել իմ ամուսնու հաշվին, իմ անձը բարձրացնել, ոչ թե մենք բարձրանանք, մեկ դառնանք, այլ իմ անձը բարձրացնեմ նրա հաշվին, այսինքն ուրանալու փոխարեն կա անձը շինելու հասկացողությունը, եւ հենց այստեղ է, որ երբ որ անդրադառնում ենք Մովսեսի խոսքերին, երբ որ հարց են տալի, հապա ինչի Մովսեսը, Հիսուսն էլ ասեց, որտեղ Մովսեսը ասեց ձեր քարասրտության համար, որպեսզի իրար չվնասեք, բայց սկզբից այդպես, ուրեմն մի մտածեք բաժանվելու մասին, մտածեք միանալու մասին, ձեր կյանքից հանեք բաժանվել հասկացողությունը, ձեր կյանքում ամբողջությամբ թող ամբողջանա եւ բոլոր ոլորտները լցնի միանալ հասկացողությունը, սա դժվար է, այս սայս պրոցեսն է, այս դժվար պրոցեսի մեջ, որտեղ Աստված ձեզ շնորհ կտա, այստեղ ասում, եթե մեկ իմաստության պակաս ունի, թող խնդրի, որ առատորեն տալիս է, Աստուց խնդրեք, տեսեք Աստված ձեզ շնորհ կտա, որ այս պրոցեսը ձեր կյանքում լինի, թե չէ, դուք շատ բաների համար խնդրել եք Աստուց, այս բանի համար չեք խնդրում, շատերն են ասում, Տեր Աստված, խնդրեմ իմ կյանքը միացրա, այդպես չի լինում, սերնես, դուք պիտի խնդրեք, ինչն է խանգարում, որ միասնեք, Աստծուց խնդրեք, որ Աստված այդ շնորհ կտա ձեզ, այդ հատկությունը տա, որը չեք, օրինակ Աստծուց խնդրեք, որպեսզի կարողանաք ձեր անձը ուրանալ, որպեսզի ձեր անձում խոնարհությունը արտահայտվի, խնդրեք, եւ Աստծո խոսքը կշինի ձեզ, Աստծո հոգու միջոցով, ուրեմն Մովսեսի խոսքը կվերաբերվի մեզ, եթե սա չկա, քարասիրտներ ամուսնության հարցում, ուրեմն այս առումով ես փորձեցի այս մեր ընդհանուր ենթակետով ամբողջացնել, մենք տեսանք որոշ առումով եւ ամուսնության իմաստը եւ նաեւ նրա հիմքը, որը ուխտն է, իմաստը այն հարաբերությունն է, միությունն է եւ ուխտը, որի հիմքում եւ հիմքը, որը հանդիսանում է ուխտը Աստծո առաջ, որը ամբողջանում է դաբակ թխվել հասկացողությունով եւ այն պայմանը, այն Աստծո հետ Աստծո առաջ պատասխանատվությունը, եւ մենք արդեն ասացինք երեք կարևոր հոժարական միություն, ամբողջական եւ անբաժանելի միություն, Տերը ձեզ օրհնի եւ առաջնորդի, որպեսզի մեր հասկացողության մեջ ավելի արժեքը ամուսնության արտահայտվի, ինքը շատ արժեքավոր է,
բայց եթե այն Աստծո ստեղծագործության օղակներում առաջնային նա, ոչ թե մեղքի անկումից հետո մենք այնտեղ դրել ենք մեր նպատակները ամուսնության մեջ, այլ համաձայնվել ենք Աստծո նպատակների եւ միության հետ, այսինքն սա մի բան է, որտեղ Աստված մեզ կանչում է ստեղծագործելու, ոչ թե այնտեղից հանելու Աստվածային կերպերը եւ մեր կերպերը ներմուծելու եւ հետոյլացնելու, իսկ երբ կարանք բաժանենք, Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, ամեն, բայց որպեսզի ամբողջանա, եկեք ընթերցենք նորից հենց առաջի համարից մինչև այս անգամ կընթերցենք արդեն մինչև 8 համարը։ Եվ եղավ, երբ որ Հիսուս այս խոսքերը վերջացրեց, Գալիլեացի վեր կացավ, Հրեաստանի սահմաններ եկավ, Հորդանանի այն կողմը, եւ շատ ժողովուրդ նրա ետևից գնալիսին եւ նրանց այնտեղ բժշկեց։ Եվ փարիսեցիները նրա մոտ եկան եւ նրան փորձելով ասում էին նրան. «Արժան է արդյոք մարդիս, որ իր կինը արձակե ամեն որևէ պատճառի համար»։ Նա էլ պատասխանեց եւ ասեց նրանց. «Չեք կարդացել, թե նա որ սկզբից ստեղծեց, արու եւ եկ ստեղծեց նրանց եւ ասեց, սրա համար մարդը կթողե հայրը եւ մայրը եւ իր կնոջ կհարի եւ երկուսը կլինեն մեկ մարմին, որտեւ այլևս երկու չեն, այլ մեկ մարմին, արդ այն որ Աստված միացրեց, թող մարդը չբաժանե»։ Նրան ասեցին. «Ապա ինչու Մովսեսը պատվիրեց մեզ արձակման թուղթ տալ եւ արձակել նրան»։ Նրանց ասեց, թե Մովսեսը ձեր քարասրտության համար հրաման տվավ ձեզ ձեր կինիկներն արձակելու, բայց սկզբից այնպես չեղավ»։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, ամեն։